Մարիտաս, Դավթաշեն, Աչափնյակ, Անաթողները, Հայուրիան, Ժողովուրդ։ Ասում վերջի գիտեր որ 15 արձակ։ Ժորդ երկու օքի, օգրոս Ղազարյանն է, Հայկն Մարուսյան, Եվալի Եղալը։ Դե շատ ա ծան, երեք երեք մեքենայով ենք, այսօր 10 մեքենայով ենք, քաղաքացիներն են ավելի արդեն տեղեկացված են։ Տարբեր հիմնականում հարմար փորձում ենք հարմարվել քաղաքացիներին, նայած ով որտեղ է գնում, հա։ Կոմիտաս, Դավթաշեն, Մասիվ, չգիտեմ, այսօր արդեն առաջինը ուր է եղել այսօր։ Առաջինը այսօր եղել եմ Կոմիտասում, հետո եղել եմ Դավթաշենում, հիմա նորից բարձանում ենք Բաղրամյանով դեպի Դավթաշեն։ Մեկ ինչ, կարծում եմ, որ դա ինքնինքյան պարզ է, որովհետև այդ 50 դրամը մեկ հացի ուղիղ կես, իսկ մենք այսօր հացի խնդիր ունեցող երկիր ենք, ու դնել մարդուն ասել, գիտես ինչ, դու պետք է այսօր հետ քո հացի եւս կեսն էլ տաս պետությանը, որ որոշ մարդիկ գեր շահույթներ ունենան եւ բազմաթիվ մեքենաներով իրանց հետևից թիկնապահներ պտտեցնեն, հա, մեծ շարժիչներով, մեքենաներով, մի քիչ անարդար է, եթե չասեմ ավելի խիստ։ Շնորհակալություն, տեսնում եմ։